Ամենից ուղևորի համար կարգախոսով Galactica Transservice ուղևորափոխադրող կազմակերպությունը մեծ ներդրումներ է կատարել ձեռք բերելով Mercedes Sprinter-ներ։ Սակայն նման հարմարավետ և ապահով Երևան Արմավիր Express միկրոավտոբուսները կիսադատարկ են տեղ հասնում։ Պատճառը 500 դրամ ուղևարձը չէ։ Նույն գծում գործում են նաև 400 դրամով երթուղայիններ, նույնպես քիչ ուղևորներով։ Տեսչական մարմինը տեղյակ է խնդիրներին և պատճառներին։ Խոսքը վերաբերում է ոչ միայն կոնկրետ Արմավիր Երևան ուղևորափոխադրմանը, այլ նաև այն ուղևորափոխադրողներին, որոնց համար Արմավիր քաղաքը կոնկրետ տարածքի կետ է համարվում։ Մասնավորապես վերաբերվում է Բաղրամյան-Երևան ուղևորափոխադրողին, Երևան-Շենիկ, Երևան-Միասնիկյան և Երևան-Մեծամոր։ Փաստորեն դուրս է գալիս, որ իմ նշած բոլոր ուղևորափոխադրող կազմակերպությունները իրավունք ունեն մրցույթի պայմաններից ելնելով կանգառ կատարել Արմավիր քաղաքում։ Միևնույն ժամանակ Արմավիր Երևան ուղևորափոխադրող կազմակերպությունը, որը էքսպրես ուղևորափոխադրող կազմակերպություն է եւ առանց կանգառի Երևանից հասնում է Արմավիր եւ հակառակ ուղությամբ, այս բոլոր կազմակերպությունների հետ ունի շահերի բախում։ Արմավիրցիներին դեռ հարազատ հոկտեմբերյան անվանումը պահպանվում է տարածքի երթուղայինների վրա։ Պարորտները այսպես են բացատրում. Մեն Արմավիր, որ գրած, գրենք իմանում են յուղ Արմավիրա։ Միասնիկյան խառնվում են։ Դրանը ավելի պարզ լինելու համար ժողովրդին ավելի պարզ լինի հոկտեմբերյան են գրել։ Երթուղին պետք է մտնի հոկտեմբերյանի ավտոկայարանում, իր 10 րոպեն կանգառը կատարի, Միասնիկյանի ուղևորին իջացնի, հաջորդ եթե ուղևոր կլինի, կնստի եւ կշարունակի։ Դա տևում է 10 րոպե, որը նախարարությունը տալիս է իրան ժամ։ Երևան Արմավիր ուղևորափոխադրման տրանսպորտային համակարգում բարելավումներ եւ վերահսկողություն իրականացնելու ուղղությամբ տեսչական մարմինը տարբերակներ է մշակել։ Կանոնակարգվեն ներմարզային եւ միջմարզային երթուղիները։ Կան խնդիրներ ոչ միայն ճվացուցակների վերանայման հետ կապված եւ ոչ միայն ավտոկայարանների պատշաճ իրավիճակի հետ կապված, խնդիրներ կան ապօրինի ուղևորափոխադրող կազմակերպությունների կամ անհատների հետ, ովքեր այսպես կոչված սպիտակ պետամարանիշով միկրոավտոբուսային եւ ավտոբուսային ուղևորափոխադրումներ են իրականացնում, եւ այդ խնդիրները իսկապես պետք է լուծվեն։ Հանրապետության մի շարք ավտոկայաններում շատ են բողոքները սպիտակ պետամարանիշների հետ կապված։ Նմանատիպ դեպքերում մենք դիմում ենք հարկային մարմիններին։ Տրանսպորտային ոլորտի խնդիրների մեծ մասը կլուծվեն օրենսդրական փոփոխությունների եւ Հայաստանի ամբողջ տարածքում միասնական երթուղային ցանց ստեղծելու արդյունքում։ Երբ որ մենք ամբողջական պատկեր ունենանք եւ հանդիպում կազմակերպենք բոլոր շագրգիր կազմակերպությունների, անհատների եւ նաեւ պետական լիազոր մարմինների հետ, լսենք նաեւ իրենց դիրքորոշումները, մենք հստակորեն հանդես կգանք մեր առաջարկով, որը նաև կբխի ոչ միայն տեսչական գործառույթներ իրականացնելու տեսանկյունից, այսինքն այդ հարցին այդ տեսանկյունը չեք նայի, կնայենք նաև քաղաքացիների հարմարավետության տեսանկյունից, տնտեսվարող սուբյեկտների բիզնես շահավետության տեսանկյունից։ Ամենակարևորը անվտանգ տեղ հասնելն է, իսկ դրա երաշխիքը ուղևորափոխադրող կազմակերպության ջանքերն է սպասարկման որակը բարելավելու ուղղությամբ։ Տեսչական մարմնի ղեկավարի տեղակալ Արտուշ Գրիգորյանը վստահ է, որ կբարելավեն նաև ավտոկայանների պայմանները։ Կարնե Վարդանյան, Ռուբեն Սարգսյան, Կարեն Թաթևոսյան, այսօր։